Բարև ձեզ, մենք այսօր հյուրընկալվել ենք Նարեկ ընկերության ցուցասրահում։ Այսօր մեզ այստեղ կպատմեն Նարեկը ինչ բրենդներ ա ներգրում։ Սենջան, որտեղից սկսենք։ Կարող ենք հենց այստեղից կարող ենք սկսել կամ ներկերի պատից կարող ենք սկսել, որ մենք ամենահայտնին ենք։ Ուրեմն Նարեկ ընկերությունը հիմնադրվել է 1993 թվականին, հիմնադիրը ֆիզիկոս տնտեսագետ Ռաֆիկ Հարությունյանն է, և ընկերությունը հիմնադրման իսկ օրվանից որպես գործընկեր ունեցել է միայն և միայն իտալացիներին։ Ընկերությունը հատկապես հայտնի է բարձրորակ էկոլոգիապես մաքուր, դեկորատիվ և հարթ ներկերի տեսականիով, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին հարդարման։ Մեր ներկերի մեջ ամենահայտնի ներկը, որը գիտեն, Օտոչենտոն է, ուրեմն այստեղ մենք գտնվում ենք Օտոչենտո ներկի ստենդի մոտ, տարբեր կսվածքներով, բայց խոսում ենք մեկ ներկի մասին, Օտոչենտոն ոչ թե քսելու ձև է, այլ Օտոչենտոն ներկ է։ Այս այդ հարցն էի ուզում տայ, որ շուկայում տարածված է, որ սխալ կարծրատիպ կա, որ դա քսվածքի ձև է, հա, ութի պես եւ այլն։ Հա, դա սխալ մոտեցումն է հաստատ։ Այո, այդ պատճառաբանությունը միայն եւ միայն կեղծ Օտոչենտոն շուկա մուտք գործելու համար է։ Ուրեմն Օտոչենտո նշանակում է 800, բայց երբ որ իտալերենով արվեստի կոնտեքստում է օգտագործվում, նշանակում է 1800, այսինքն 19-րդ դար։ Ուրեմն իտալական պալատներում այս ներկը օգտագործվել է 19-րդ դարից սկսած, և առ այսօր շարունակում է օգտագործել։ Իտալական օիկոս ընկերությունը 35 տարի առաջ ուսումնասիրել